Իրականում այս պահին մեր պետության վրա ծառացած խնդիրներից բացի անվտանգայինը ավելանում են նաև ավելի այնպիսի հարցեր, որոնք կարող են երկարաժամկետ ապագայում շատ խնդիրներ առաջացնել։ Օրինակ, ցանկացած պետություն հիմնված է որևիցե սյուների վրա, որոնք այդ պետությանը պահում են։ Մեր դեպքում Հայաստանը երկար տարիներ չունենալով պետականություն, այս սյուներից մեկը եղել է եկեղեցին, կրոնը, հավատը, մյուսը եղել է լեզուն։ Իսկ անկախություն ձեռք բերելուց հետո այդ սյուներից մեկը դարձել է Արցախի ազատագրումը եւ այն մարդկանց հերոսացումը, որոնք ավանդ են ունեցել այդ հարցում, բայց 18 թվականից հետո պարբերաբար արշավ է սկսվել սկզբից այդ Արցախի ընդհանրապես գոյության դեմ, որը, ինչպես տեսնում ենք, բերեց նրա վերջնական կործանմանը։